Բայց երեկո եթերում առաջին լրատվականի հիմնական թողարկումն է, ես Քրիստինե Մելքոնյանն եմ, առաջիկա օրերի ընթացքում առաջարկում եմ դիտել։ Այսօր մամուլի ազատության միջազգային օրն է, օրվա առիթով շնորհավորանքներ բոլոր գործընկերներին։ Քարոզարշավը մոտենում է եզրագծին, քաղաքական ուժերի նախավերջին հանդիպումները ընտրողների հետ։ Ադրբեջանի հակահայկական սև ցուցակի նոր անդամը Լեհաստանի աշխարհակաղակական վերլուծական եվրոպական կենտրոնի ղեկավար Մատեոշ Պիսկորսկին Բաքվի քննադատության ներառանալ Արցախ այցելելու համար։ Այսօր նա մեր հյուրն է։ Այս կիրակին ընտրական է նաև Ֆրանսիայում, ով կղեկավարի երկիրն առաջիկա 5 տարիներին Սարկոզի Օլանդ բանավեճ ընտրողների համակարգը շահելու վերջին ֆիքերը։ Եվ եվրոպացի ղեկավարները սատարում են Տիմոշենկոին, նրանք պատրաստվում են բոյկոտել Յալթայում կայանալիք կենտրոնական Եվրոպայի երկրների գագաթնա ժողովն ու ֆուտբոլի Եվրոպայի առաջնության խաղերը, դրանք ևս կայանալու են Ուկրաինայում։ Նախ պաշտոնական մեկ լուր Հանրապետության նախագահն այսօր ընդունել է խորհրդարանական ընտրություններում ԱՊՀ դիտորդական առաքելության ղեկավար, ԱՊՀ գործադիր կոմիտեի նախագահի առաջին տեղակալ Վլադիմիր Գարկունին և առաքելության շտաբի ղեկավար, ԱՊՀ գործկոմի բաժնի ղեկավար Եվգենի Սլոբոդային։ Սերժ Սարգսյանը ողջունել է ներկայանալի կազմով Հայաստանում երկարաժամկետ դիտորդական առաքելություն իրականացնող ԱՊՀ դիտորդներին և վստահություն հայտնել, որ արդյունավետ աշխատանք իրականացնեն։ Դիտորդական առաքելության ղեկավարն ընդգծել է, որ Հայաստանում գտնվող ԱՊՀ 173 դիտորդները, ովքեր աշխարհագրական տեսանկյունից ներառում են համագործակցության անդամ գրեթե բոլոր երկրները, մեծ կարևորություն են տալիս մայիսի 6-ի ընտրություններին, ինչը նրա համոզմամբ Հայաստանի և նրա նախագահի քաղաքականության նկատմամբ մեծ հարգանքի վկայությունն է։ Վլադիմիր Գարկունը բարձր է գնահատել ընտրություններին ընդառաջ մեր կենտրոնական ընտրական հանձնաժողովի աշխատանքը, նշել, որ Հայաստանի ընտրական օրենսգիրքը լուրջ և կարևոր բարեփոխումների է ենթարկվել։ Նախ ընտրական քարոշչության իրենց մոնիթորինգի արդյունքներով մինչև այժմ արձանագրվել է հանգիստ հավասարակշռված ընթացք։ Լրատվամիջոցների աշխատանքը ևս այդ առումով դրական է համարվել։ Իսկ այսօր ամբողջ աշխարհը տոնում է մամուլի ազատության միջազգային օրը, որը նշվում է 1994 թվականից։ Մամուլի ազատության օրը հատուկ բանաձևով հռչակվել է ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովը 1993-ի դեկտեմբերի 20-ին։ Օրվա առիթով շնորհավորում ենք մեր բոլոր գործընկերներին։ Հայաստանում տեղեկատվության տրամադրման ոլորտում առաջընթաց կա։ Ինֆորմացիայի ազատության կենտրոնի հիմնադիր անդամ փորձագետ Լիաննա Դոյդոյանը հրապարակել է տեղեկատվության ազատությունը Հայաստանի Հանրապետությունում մոնիթորինգի արձանագրած տվյալները, ըստ որի լավագույն արդյունքներն են գրանցել կրթության և գիտության, տրանսպորտի և կապի ու առողջապահության նախարարությունները։ Տեղեկատվության ազատության մասին օրենքը նախատեսում է և գրավոր, և բանավոր հարցումներ, սակայն փորձը ցույց է տալիս, որ հիմնականում բանավոր հարցումները մնում են անպատասխան։ Հունվարի 1-ից մինչև ապրիլի 30-ն անցկացված մոնիթորինգի արդյունքում ընդհանուր հարցումների պատասխանների 49%-ը ստացվել են ժամանակին, 11%-ը լուրջ մերժումներն են, անհիմն մերժումներն ու օրինական մերժումները 1% են կազմում, ուշացած լիարժեք պատասխանները 29% և օրինական մերժումը ևս 1%։ Ես կարծում եմ հիմնականում, երբ լրագրողը գիտի օրենքը և հստակ գործում է օրենքի շրջանակներում, և լրատվամիջոցը, իհարկե խմբագրի դերը էլ շատ։ Էլեկտրաէներգիայի խափանման պատճառով փոքրիկ խոտան ունեցանք ուղիղ եթերում, ինչի համար ներողություն ենք խնդրում և շարունակում ենք թողարկումը։ Մամուլի ազատության միջազգային օրը Երևանի Մամուլի ակումբը հրապարակել է Հայաստանի հեռարձակող լրատվամիջոցների կողմից 2012 թվականի խորհրդարանական ընտրությունների լուսաբանման մշտադիտարկման միջանկյալ հաշվետվությունը, որն ընդգրկում է ապրիլի 18-ից 27-ն ընկած ժամանակահատվածը։ Փորձագետները շարունակում են անվիճելի առաջխաղացում արձանագրել նախորդ համազգային ընտրությունների համեմատ։ Հայաստանյան հեռարձակվողներն անվիճելի առաջխաղացում են ցուցաբերում նախորդ համազգային ընտրությունների համեմատ։ Եզրահանգում գնահատականը Երևանի մամուլի ակումբինն է, որն այսօր հրապարակել է ապրիլի 18-ից 27-ը Հայաստանյան 8 հեռուստաընկերությունների և ազգային ռադիոյի կողմից առաջիկա խորհրդարանական ընտրությունների լուսաբանման մշտադիտարկման հաշվետվությունը։ Փորձագետները միաժամանակ արձանագրել են, որ քաղաքացիների իրազեկ գիտակից ընտրությանը խոչընդոտող հանգամանքներից մեկն, ինչպես նախորդ տասնորյակում, շարունակում է մնալ քաղաքական գործիչների նախընտրական վարկագիծը։
Ghidze. Քաղաքական ուժերը ոչ միշտ են լրատվամիջոցներին ժամանակին տեղեկացնում իրենց նախընտրական միջոցառումների մասին, երբեմն խուսափում են մասնակցել բանավեճերին։ Երևանի մամուլի ակումբը նշել է, որ մշտադիտարկման քանակական տվյալները վկայում են այն մասին, որ առանձին ալիքներ պատշաճ ուշադրություն չեն դարձնում ընտրաշավի համաչափ լուսաբանման սկզբունքի պահպանմանը։ Մշտադիտարկողները փաստում են, որ կենտրոն հեռուստաընկերության եթերում Բարգավաճ Հայաստան կուսակցությանը տրամադրվել է բոլոր ուժերին հատկացված ժամանակի ավելի քան 1/3-ը։ Կենտրոնով ԲՀԿ-ին տրամադրվել է 20,769 նվարկյան, որը 19 անգամ ավելի է, քան նույն հեռուստաընկերությունը տրամադրել է միավորված հայերին, 3-ից 3.5 անգամ ավելի է, քան ՀՀԿ-ին կամ ընդդիմադիր հակին է տրամադրվել, մոտ 4 անգամ ավելին, քան ժառանգությանն է հատկացվել եւ այլն։ Մոտավորապես նույն պատկերն են արձանագրել Երևանի մամուլի ակումբի փորձագետները երկիր մեդիայի եթերում։ Հոյդային հատկացված 12,950 վարկյանների քանակը մոտավորապես 1.5-ից 2 անգամ գերազանցում է մյուս հիմնական ուժերի քարոշչությունը լուսաբանող նյութերի ծավալը։ Մշտադիտարկվող լրատվամիջոցների 3000-ից ավելի անդրադարձերը գերակշիռ մեծամասնությամբ եղել են չեզոք, բայց հատկանշական է, որ ակումբի փորձագետների տվյալներով վերոյշյալ երկու հեռուստաընկերությունները աչքի են ընկել քաղաքական ուժերին դրական կամ բացասական հիշատակումներով։ Կենտրոն հեռուստաընկերության 23 դրական անդրադարձերը վերաբերել են ՀՀԿ-ին և 9 բացասական նյութերը ՀՀԿ-ին։ Երկիր մեդիայի 12 դրական հիշատակումով ներկայացվել է Հոյդան, 13-ով ՀՀԿ-ն և այս նույն հեռուստաընկերության 6 բացասական անդրադարձ վերաբերել է ՀՀԿ-ին և այլն։ Մշտադիտարկման քանակական տվյալների առավել հանգամանալից վերլուծություն Երևանի մամուլի ակումբը հրապարակելու է խորհրդարանական ընտրություններից մայիսի 6-ից հետո։ Արմինե Ուդումյան, Առաջին լրատվական։ Ոստիկանությունում կայացել է վարչությունների և բաժինների ղեկավարների օպերատիվ խորհրդակցություն, որն ըստ ոստիկանության պետի նախընտրական շրջանի ամփոփիչ աշխատանքային հանդիպումն է, և արդեն կարելի է որոշակիորեն գնահատել նախորդ ամիսներին ոստիկանության կատարած աշխատանքը, որը միտված է ընտրությունների ընթացքում հասարակական կարգի ապահովմանն ու իրավախախտումների կանխմանը։ Վլադիմիր Գասպարյանը նկատել է, որ չնայած կատարված ծավալուն աշխատանքին, դեռևս կան որոշ կազմակերպչական խնդիրներ, որոնք պետք է լուծվեն առաջիկա օրերին։ Հրահանգելով անել առավելագույնը ընտրատարածներում ցանկացած օրինախախտում կանխելու և բացառելու համար, նա կրկին հիշեցրել է, որ ոստիկանությունը դուրս է քաղաքականությունից, և այդ սկզբունքով, ինչպես և պրոֆեսիոնալ պարտքով առաջնորդվելով, պետք է նախընտրական շրջանում և ընտրությունների ընթացքում լիարժեք իրականացնի օրենքով իրեն վերապահված լիազորությունները։ Սա նախընտրական ժամանակահատվածի մեր վերջին խորհրդակցությունն է։ Ակնկալում եմ, որ ձեզնից կստանամ զեկույցներ և իհարկե դուք մեզանից կինֆորմացվեք, թե մենք ինչ թերություններ, ինչ բացթողումներ ենք տեսնում ձեր մոտ տարածքներում։ Պրոցեսը ստանով չի դադարելու, ընտրություններով ամսի 6-ի չի դադարելու, նույնպես աշխատելու ենք և ցուցակների վրա, աշխատելու ենք և այն բացթողումների վրա, որոնք այս ժամանակահատվածում մենք տարբեր լրատվամիջոցներից ենք ստացել, տարբեր կուսակցություններից ենք ստացել, և մեր համար տեսանելի բացասական բոլոր երևույթները մենք ընտրություններից հետո շարունակելու ենք շտկել։ Եվ այսպես այսօր պաշտոնական քարոզարշավի նախավերջին օրն է։ Քաղաքական ուժերը ընտրողների հետ կհանդիպեն նաև վաղը, իսկ շաբաթ կլինեն ավելի զբաղված իրենց ներքին կազմակերպչական հարցերով։ Քաղաքացիներն էլ հնարավորություն կստանան մարսել վերջին տասնօրյակների չափազանց շատ ինֆորմացիան և կիրակի գնալ քվեարկության։ Դաշնակցության ներկայացուցիչները այսօր մի քանի հանդիպումներ են ունեցել, ընդ որում կուսակցության ծրագիրը ներկայացվել է ըստ հանդիպման բնույթի, օրինակ գործարարների հետ հանդիպմանը ներկայացվել է ծրագրի տնտեսական մասը։ Դաշնակցական գործիչները ընդհանուր առմամբ քննարկել են հարցերի բավական լայն շրջանակ։ Գործարարների հետ հանդիպմանը հայ հեղափոխական դաշնակցության անդամները ներկայացնում են տնտեսության զարգացման իրենց մոտեցումները։ Դաշնակցության անդամ Արան Արանյանի կարծիքով մեր երկրում պետք է կառուցել նոր տնտեսություն։ Նրա խոսքով Հայաստանում կա երկու տնտեսություն, որոնցից մեկը վիրտուալ, մյուսն իրական խնդիրներով, որոնք լուծման կարիք ունեն։ Կա մի հատ վիրտուալ տնտեսություն, որը ներկայացում է հիմնականում գործադիր մարմինների փաստաթղթերում, որ ունենք տեխնոպարկեր, ունենք այս, ունենք այն, լինելու այս, և կա ռեալ պրոբլեմ, որի լուծումը այդ փաստաթուղթը չի տալիս։ Ակնհայտ է, որ ցանկացած ոլորտին, որ դուք դիպչեք, ցանկացած ոլորտին տնտեսության,
Դա վիրտուալ տնտեսություն է։ Պատգամավորության թեկնածուի կարծիքով, ովքեր նշում են, թե առկա տնտեսության պայմաններում հնարավոր չէ լուծել երկրի առջև ծառացած խնդիրները, իրավացի են։ Արան Նրանյանն ասում է, թե այս տնտեսությունն ի վիճակի չէ ստեղծել աշխատատեղեր, ներգրավել ներդրումներ, ապահովել մրցակցություն։ Դա է ըստ դաշնակցական թեկնածուի պատճառը, որ իրենք առաջարկում են ստեղծել նոր տնտեսական մոդել։ Մեր ծրագիրը ոչ թե ներկա տնտեսական համակարգի կոսմետիկ բարեփոխում է ենթադրում, այս կամ այն ոլորտում փոքրիկ ինչ-որ շտկումներ կատարել է ենթադրում, այլ առաջարկում է ամբողջությամբ Հայաստանի Հանրապետությունում կառուցել նոր տնտեսական մոդել, որը զերծ կլինի նեոլիբերալ դոգմաներից, որը զերծ կլինի այդ վիրտուալությունից, որը կհամապատասխանի ժամանակակից միջազգային փորձին։ Հայ հեղափոխական դաշնակցության համամասնական ցուցակի առաջին հորիզոնականը զբաղեցնող Վահան Հովանիսյանն, անդրադառնալով անցնող քարոզարշավի առանձնահատկություններին, նշում է, որ այն վատ չանցավ, թեև կային ընթերություններ։ Նախ համատարած էս փող բաժանելու բանի պատմությունները, իհարկե դա դեռ պետք է ապացուցվի, մենք հասկանում ենք, բայց բոլոր ահազանգերը չեն կարող սխալ լինել, սա շատ ցավալի երևույթ է։ Երկրորդը, որ քաղաքական առումով ճիշտ չի, կարծում եմ այն, որ կոալիցիոն ուժերի ղեկավարները, կոալիցիոն ուժերի ցանկերի առաջնորդները չհամաձայնվեցին և չարձագանքեցին հրապարակային բանավեճերի բոլոր հրավերներին։ Ըստ Վահան Հովանիսյանի, բանավեճի բացակայությունը զրկում է ընտրողին համեմատելու հնարավորությունից, համեմատել ոչ միայն ծրագրերը, այլև համեմատել այն մարդկանց, ովքեր իրականացնելու են այդ ծրագրերը։ Վահան Հովանիսյանը նաև նշում է, որ վստահված անձերի և ընտրական հանձնաժողովներում ներկայացված իրենց անդամների հետ հանդիպմանը փորձելու են նրանց ոգևորություն ներշնչել լավ աշխատելու ընտրությունների օրը։ Բոլոր օրենքները, որ իրենց տիրապետության տակ են որպես զենք արդարությունը և թափանցիկությունը ապահովելու, կարողանան կիրառել ճիշտ գրագետ կերպով համագործակցեն ուրիշ ուժերի ներկայացուցիչների հետ և թույլ չտան որևէ խախտում։ Ի տարբերություն նախորդ ընտրությունների, Վահան Հովանիսյանն արձանագրել է, որ այս անգամ տհաճ միջադեպեր չեն գրանցվել և հույս է հայտնել, որ այդպես կլինի նաև ընտրություններից հետո։ Հայկ Հովանիսյան, Ռոմիկ Խաչատրյան, Առաջին լրատվական։ Քվեարկության գնալիս ամենակարևորը հավատն է սեփական որոշման ճշգրտության հարցում ու նաև հավատը ընտրությունների ընդհանուր արդյունքի նկատմամբ։ ՀՀԿ առաջնորդ ընտրողների հետ այսօրվա հանդիպմանը վստահեցրել է, որ իշխող կուսակցությունը հավատարի մեր սկզբունքներին, շարունակելու այն ճանապարհը, որ ընտրել է և որ աներկբա ուղղված է պետության զարգացմանն ու ժողովրդի հետ միասին երկրի առջև ծառացած խնդիրների լուծմանը։